Gjurgjan Kaskat, Sanka Cac Hamematutsum, Merok Tine. Ansat
տվեցին խոսք չտվեցի, ինձ մոտ հարց առաջանում էր ըստ երության։ Ինչ որ մեկը կար այստեղ։ Աստիճան էլ նոր փաստացին է բարակ չի գալիս, թե կանգնած են, ու՞չ է ասում, պետք է գնալ։ Հիմա մի քիչ մի բան ենք քննարկում։ Որի մասին ես երևի թե ես ինչ մասին որ խոսում եմ, ես վրա դա աստիճան է համարվում։ Որովհետև ըստ այդ մեր առած առարկի հետևանքն է, որի համար որ մենes ես շինծ ու գործով գրել հարցրել ենք դե։ Դե հիմա աստիճան է դիք ռեալ աստիճան խոսանք։ Հիմա ես բան ես կարծում որ ես եմ աստիճան խոսում։ Չգիտեմ, եղածով կողմը թո իրականացիքը հայտնի։ Իմ կարծիքով մեղադրող կողմը եթե ըստ երիտասարդ հայտնի մեր կարծիքը, դիասին գիտեք, այս մարդը չպիտի ստեղ լինի։ Բայց քանի որ իրենք են ուսումնասիրել գործին, իրենք են քննել եւ վերել են դատարան, իրենք այդ կարծիքի չեն կամ այդ կարծիքի են, բայց ուրիշ ցույց ունեն։ Չգիտեմ, այսքան դա մարդկանց։